զբաղացնել հարթակը մարտի։ Հրթիռահրետանային ստորաբաժանումն անցնում է ուսումնական պարապմունքի պլանով առաջադրված խնդիրների իրականացմանը։ Ճշգրիտ գործողություններով խոցվում են պայմանական նշանակետերը։ Գերակա խնդիրն է վերհանել զորախաղի ներգրաված ստորաբաժանման պաշտպանունակությունը, ստուգել զինանձնակազմի գործողությունների արդյունավետությունը, կատարելագործել նրանց ներդաշնակումը։ Անձնակազմի մոտ ավելի ամրապնդվում են իրենց գիտելիքները, թե ուսումնական, թե գործնական հրաձգության ժամանակ։ Հաշվարկները կարողանում են իրար հասկանալ ընդամենը մեկ հայացքից եւ կարողանում են ավելի արագ կատարել գործողությունները հավասար ընդհանուր հաշվարկները որպես մեկ մարմին։ Կրակային խոցումներն իրականացվում են հայրենական արտադրության փոքր համազարգային կրակի ռեակտիվ Ատլանտ համակարգերի կիրառմամբ։ Նշանակետ 101 հրետանային մարտկոց։ Հայաստանի Հանրապետության բանակի զինանոցը համալրած այս զինատեսակը նախատեսված է կենդանի ուժի, կրակային միջոցների եւ շարասյուների խոցման, ռեակտիվ, հրետանային, ականանետային եւ զենիթային մարտկոցների ճնշման համար։ Ունի աշխատանքի ավտոմատացված ռեժիմ, ինտեգրված օդերևութաբանական կայան, ապահովում է կրակի բարձր խտությունը։ Առաջի կարևորագույն խնդիրը այն է, որ մարտական գործողությունների ժամանակ անձնակազմը 500-ից 1 կիլոմետր հեռավորության վրա է շփվում տեխնիկայի հետ, այսինքն տեխնիկան, երբ որ կանգնում է X կետում, կողքը անձնակազմ չի լինում։ Ամենաառավելագույնը ավտոմատացված համակարգն է, որը հնարավորություն է տալիս տեխնիկան օգտագործել հեռվից եւ տեխնիկան հայտնաբերման եւ ոչնչացման ժամանակ զերծ ենք մնում ամենակարևորն է մարդկային կորստից։ Յուրաքանչյուր նման վարժանք ամրապնդում է զինծառայողների պատրաստությունը, ոգևորում, տրամադրում է առավել եռանդով ու պատվախնդրորեն կատարելագործելու ցուցաբերած արդյունքները։ Ցանկացած հրետանավորի համար իմ կարծիքով այդ առաջի կրակը ամենաուժեղ, ամենավարտապավորվող մասն է կազմում իր հիշողության մեջ ու ես ահավոր ոգևորված եմ դրանից։ Ուսումնական պարապմունքի շնորհիվ ամրապնդվեցին առաջադրված գործողությունների նախապատրաստմանն ու վարմանն առնչվող զինծառայողների հմտություններն ու կարողությունները, ստուգվեց ներգրաված ստորաբաժանումների կառավարման համակարգի արդյունավետությունը։ Ընդհանուր առմամբ ստուգատեսը ստորաբաժանման անձնակազմին առավել արդյունավետ գործելու, դաշտային վարժվածությունը բարձրացնելու հնարավորություն ընձեռեց։ Բացի այդ, այն կարևոր միջոց հանդիսացավ զարգացնելու ստորաբաժանման զինծառայողների փոխգործակցելու ունակությունն ու ներդաշնակումը։ 2 տարի անընդմեջ մեր զորամասը ճանաչվել է ՀՊՆ զինված ուժերի լավագույն հրետանային զորամաս եւ անցած ուսումնական փուլը եւ այս ուսումնական փուլի արդյունքները թույլ են տալի վստահաբար ասել, որ առաջիկա քննություններում ցույց ենք տալու բարձր ցուցանիշներ։ Պատրաստ ենք ապացուցելու, որ մեր զորամասը եղել է եւ մնում է լավագույն հրետանային զորամասը։ Հովհաննես Պարաշյան, Ներսես Իվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Հովհաննես Գրիգորյան, Զինուշ։